Մեկնարկեց գանանային ծառատունկը։ Ապրիլի 7-ին Սիսիանի համայնքի ղեկավար Արթուր Սարգսյանի նախաձեռնությամբ գեղեցիկ ավանդույթի սկիզբ դրվեց։ Համայնքի կանաչապատ տարածքների ավելացման նպատակով կատարվող գանանային ծառատունկն այսուհետ կդառնա ավանդական։ Ամեն տարի այս օրը մայրության և գեղեցկության տոնի արդիվ համայնքում կավելանան նոր տնկիներ։ Առաջին ծառատունկը կատարվեց Սիսիանի զորամասի հարակից տարածքում։ Տարիներ շարունակ մացառապատ անբարեկարգ հատվածում համայնքապետարանի և զորամասի համատեղ ջանքերով տնկվեցին 24 արծաթափայլ եղևնիներ։ Թե օրը, թե տարածքը և թե եղևնիների քանակը պատահական չէին ընտրված։ Որոշել ենք ամեն տարի այս օրը 50-ադ եղևնի տնկենք Սիսիանում և խորհուրդը նաև, որ այս եղևնիները թողնի նվեր մեր Սիսիանի կանանց, մայրերին և քույրերին, տնկեցին 24 հատ եղևնի, դա էլ եղավ այն խորհուրդը, որ այս տարի լրացել է մեր սիսական գնդի 24 ամյակ։ Զորամաս համայնքապետարան կապի ամրապնդման շնորհիվ կյանքի է կոչվում ազգբանակ գաղափարը։ Առաջին ծառատունկի առաջին ծառերը տնկեցին ԱԺ պատգամավոր Ավետ Սարգսյանը, Սիսիանի համայնքի ղեկավար Արթուր Սարգսյանը և զորամասի հրամանատար Հրաչյա Օհանյանը։ Ծառատունկի միջոցառման գլխավոր դերերում զորամասի սպայական կազմներ և ժամկետային զինծառայողները, տնկիների հետագա խնամքը ևս նրանց է վստահվելու։ Վյալ իրադարձությունը խթանում է ազգբանակ համագործակցությանը և կարելի է առիթից օգտվելով նաև շնորհավել մայրերին, մեր քույրերին, նրանց միամսյակի կապակցությամբ այսօր ավարտվում է միամսյակը, չնայած իրենց ներկայությունը մեր համար միշտ ուն է։ Զորամասին կից Մայթի տարածքում զինվորների և քաղաքապետարանի համատեղ ուժերով կատարում են կանաչապատում և տոնածառերի տնկում։ Զինվորները միշտ պատրաստ են օգնել կանաչապատման և բարեկարգման հարցերում քաղաքի մեծ եռանդով և ուժով։ Շնորհավորում եմ մայրիկիս, քույրիկիս, տատիկիս, բոլոր մայրերի և կանանց տոնը, նրանց ցանկանում եմ գեղեցկություն և հաջողություններ կյանքում։ Անվանական եղևնիներ տնկեցին նաև համայնքի ավականու անդամները, համայնքապետարանի և Սիսիանի բնակարանային կոմունալ տնտեսության աշխատակիցները։ Արդեն 32 տարվա բնակիչ եմ, այս տարածքում միշտ ամխիթար վիճակ է եղել։ Այսօր համայնքի ղեկավարի նախաձեռնությամբ կարողացանք կատարել նման գեղեցիկ միջոցառում, բարեկարգում և հուսով եմ, որ ժողովրդն այլ ավելի կոգևորվի ու էլ ավելի գեղեցիկ տարածքը կպահի և առիթից օգտվելով ուզում եմ նաև շնորհավորել մեր մայրերի, մեր քույրերի ապրիլի 7-ի կապակցությամբ, ցանկանալ միշտ գեղեցիկ մնան, առողջ լինեն, ամենալավն ու բարի։ Սոս Օհանյանը սիրով է միացել նախաձեռնությանը, ուրախ է, որ վերականգնվում են վաղուց մոռացված ավանդույթները։ Քանչուրիս պարկն է, որտեղ որ բնակվում է թե քաղաքը, թե իր տան շրջապատը պետք է աշխատի, մաքուր լինի, հաճելի լինի։ Մի տեսակ երկրի փլուզումից հետո մոռացվել է նման բաները, շապատորյակները, ծառատնկումները առաջ հաճախակի էր լինում, այսօր շատ հաճելի է, որ վերադառնում ենք նախկին մեր գեղեցիկ այն ամենին, ինչ կար առաջ, մարդիկ ապրում էին դրանով։ Քաղաքի ծայրամասում արվում, դա շատ կարևոր է, ողջունելի է, որ ոչ միայն կենտրոնում, կենտրոնական մասում արվում, ծառատնկումներ կանաչապատում, այլ ծայրամասային թաղամասերում շատ հաճելի է։ Առաջիկայում տարածքը կկանաչապատվի ստանալով ավարտուն և գեղեցիկ տեսք։ Գարնանային ծառատունկի արդյունքում ընդհանուր առմամբ 50 արծաթափայլ եղևնիներ կզարդարեն քաղաքի տարբեր հատվածները։